چجوری؟ ایسین کن اسم آگازی نو اتاد باترو ندانم یه کت ساک هاین خپه میاد سارونه دی چورس میاد ایما این هینگ میاد اولین این ویتس میاد نیسو این یود میاد که زود و ایس میاد ورد اویت اویل اتصاد پید وانس نشانکو ما نیسو این یوان چی خپه با وقت پید اصلاف کامل باید دیوان منچف خیلکی گل ناسه برزا اچکی نایلی واسل تا چه یه سرطن متاسمون ور میرل نره هاروچون نارمون کریست کاروغا اینچ ور بان اغل مش چه کاسون تا چه الیز وقتی متاسمون ور پتی زگوش لیننگ الی باید اینچی پت کاز گوش لیننگ هیما ایل نسون میرل نسون الی چکا باید این ستما ور از پاسون مرد که ور کارا میره آن وقتا گوچانه سپارنه باید از اوغا که ماسوی یه انتادروتون نرنن ایلی خوابم از لوف چه یف یز که زلکی آنکوم چم خوابی اوغا که ماسوی اصاد چشته لپید که ده کار اوغا سخالوه من او جامانا که چود یه انتادروتون نره من ور از ماغازی نیمش میاد باترون آویل امنه چه چی نشانه که ور سرانوف چه این کارا نیسو این خوابی ماس مکه نس اصوم مکه کلی میاد گوگنروش فس کریست որ մագազինի մեջ ութատա, մի հատ է կարա հանգիստ ստվոլի մեջ եմ մի։ Պաստորեն քո ասելու ստացվում է, որ Նեսոյին կարայն է զենքով խպած լինին։ Դե հա, ես փոսում ուրիշ զենք չկա, այս մի զենքն է։ Կար։ Ես ինչ ես ասում ելիս։ Ես փոսում հենց սկզբից երկու զենք ա եղել։ Ադա! Հա, ինչ է եղել։ Տղեկին խնդրել էի։ Խորարի հեռախոսա զանգերը ուարկել են։ Կասկածել է ինչ-որ բան կա։ Նոր եմ նայում։ Ինձ ամենաշատը հետաքրքրում է դեկտեմբերի 27-ին դրանից ու հետո արված զանգերը։ Մի հատ նայի, Ադա։ Դեկտեմբերի 20-ից 27-ը ամենաշատը այս համարին է զանգել։ Ու այն որ դեկտեմբերի 27-ից հետո կտրուկ այդ համարին չի զանգել։ Ու մեկ էլ գիտես, երբ է զանգել այդ համարով։ Երբ։ Նայ։ Մի րոպե, այս օրը չեն մատուցողուն սպանել։ Ա, հենց այդ օրը ժամին էլ նայի։ Դրանից կես ժամ հետո մենք այդ աղջկան սպանված ենք գտնում։ Ես տենց էլ գիտեի, համոզված էի, որ այդ խոհարարը այս ամենի հետ կապ ունի։ Ավելի շուտ, համալի տերը, ու որ խոհարարը զանգելա սպանությունից առաջ։ Ուրեմն շտապ զանգի տղաներին թող այդ համալի տիրոջ ինքնությունը պարզեն։ Ինձ հիմա կզանգեմ։ Էլիս դու ինչ գիտես, որ բացի այդ զենքից, ստեղ ուրիշ զենք էլ կա։ Ինձ հենց զենքի տերն է ասել, ու խնդրել է, որ ուրիշ ոչ ոքի չասեմ։ Ինձ էլ։ Կներես, Քրիստ, քեզ էլ, ես խոստացել եմ, որ ոչ ոքի չեմ ասի, բայց հիմա իմաց չունի այդ խոստումը սպահել, որովհետև այդ մարդը էլ չկա։ Ո՞վ այդ մարդը։ Էման։ Էման էս փոստ զենքով էր մտել, ինքը հատուկ նպատակով էր եկել, որ
քեզ սպանի։ Ուղղակի իմացա, որ ես հղի եմ ու խնայեց քեզ։ Ես տենց է գիտեի, որ իրա մոտ զենք կա։ Հենց Էման մտավ փոս, իրան մի անգամից վարեց։ Դրա համար իրան էի կասկածում էլիս։ Ձեր ասելուց ստացվում է, որ Սաքոյին Էմանա խփել, որովհետև փոսում առաջինը Սաքոնը մերել։ Չէ, Եվա, ինչերա մտքովդ անցնում։ Էման հո մարդասպան չէ, որ Սաքոյին սպաներ։ Ինքը ուղղակի ուզում էր Քրիստից Արսենի վրա ժլուցել։ Բալավ այդ զենքը հիմա ուր է։ Էմայի ասելով կորել է։ Երբ Սաքոյին սպանեցին, Էման զենքը պահել է, որ հանկարծ մենք իրեն չկասկածենք։ Հետո չի գտել, այսինքն ինչ-որ մեկը վերցրել է։ Սուտ է ասա, չեմ ավատում։ Մոս դու տենց էլ չհասկացար ով է Էման։ Էման հանուն իմ ընտանիքի իր կյանքը զոհեց։ Ինքը ազնիվ մարդ է ու իր արարքներով էտ ապացուցել է։ Խնդրում եմ, հարգանք ունեցի։ Համենայն դեպս իմ ներկայությամբ էլ նման կերպ չխոսես իրա մասին։ Բավ Սաքոյին խփե։ Եթե Էման չի, ով է։ Ով անես էմ ոտ արեզ ենք դրե։ Եմ մարդ հովորն ես ոյն ախպել։ Ես ինչ գժանոցը, բան չեմ հասկանում։ Ինչ կա չջոգել ուլյով։ Փոսում երկուած զենք կա։ Մի հատով խփել են Սաքոյին, են մեկն է Էմայի պահաստեղից տարել են։ Ես մտածում էի, որ Նեսոն է խփել Սաքոյին, բայց հիմա ճոգում եմ, որ դա տենց չի։ Մարդասպանը փոսի մեջ է։ Ու այդ մարդասպանը մեր մեջ է։ Ո՞վ է։ Դու ո՞վ արա խոսացիր։ Գժվար մոս։ Լավ, ես վախենում եմ։ Ես արդեն հազար տարվա անգերուշ տեսա կասկածում։ Ես դե սաղին եմ արդեն կասկածում, Քրիս։ Ու իմ համար կապ չունի, թե իմ դեմ հիմա ո՞վ է կանգնած։ Սաղին կասկածում եմ։ Ո՞վ է։ Խոսացեք, արա, պրիզնատ եկեք, ո՞վ է։ Ճշտեցիք, ո՞վ է այդ հեռախոսի տերը։ Ոյ քեզ բան։ Չէ, ինչ բաժին տանել, արագ մեյլ արա։ Հա, ալիկ, ինչ հա եղել։ Հետքերը սրբելով գնում ա, չգիտեմ դրան էլ ինչ անում տամ։ Հիմա էլ պարզում ա, խողարարը ում որ զանգել ա, էդ տղեն մի քանի օր անհետ կորածը համարվում, ոչ մի տեղ գրանցված չի, ոչ ծնող ունի, ոչ բարեկամ, մանկատան սանա։ Ես համոզված եմ, եթե անգամ գտնենք այդ տղային, մահացած կլինի։ Հաստատ։ Ահա ուարգեց, մալատեց, լավ էլ արագ աշխատում։ Տեսնենք ես հեռախոսը զանգերի միջոցով ում հետքի վրա դուրս կգանք։ Հլա մի ռոպե, հլա նայի, շատ զանգել է ինչ-որ քաղաքային համարի։ Հա, ռայոնի համարա, այդ հաստատ իրատուննա, կամ եթե իրատունն էլ չլինի, այնքան է զանգել, որ այդ հասցեում իրանից հաստատ տեղեկություն կունենան։ Մի հատ զանգի տղաներին, թող ճշտեն հասցեն։ Հենց հիմա կզանգեմ։ Ո՞վ է, խոսացեք, ո՞վ է։ Լա, հանգստացի մոսո, նույն հաջողությամբ այդ կռիսը կարաս դու ուլնես։ Դու ես չէ վերջինը մտեես փոս, չէիր կարա դու դուռը փակացնեիր։ Հա, հիշում եք, որ սաղը սխառնվել էինք իրար, մենակ Մոսոն էր հանգիստ, Քրիստին ասում էր հանգստացի, ամեն ինչ լավ ալ։ Ատենց չի, խիր տենց հանգիստ։ Լավ, Մոսոն էլ տղեն չի։ Ես չհասկացա, Քրիստ, Մոսոն մեր վրա զենք ա պահում, կոնկրետ մեղադրումա դու իրան ես պաշտպանում։ Հա, ինքը լավ տղա է, ուղղակի ներվերն է երևի խաղ տղա։ Մի ձև էր թափի, Քրիստ, քո պատճառով ա, որ մենք ստեղ ենք։ Ես չէի ուզում գա այստեղ։ Դու էիր անընդհատ գրում, լավ տեղը, արի գնանք, լավ կասնի։ Էսա քո լավ անցնելը։ Մոս, քեզ ինչ եղավ։ Քրիստը անկեղծ սրտով ա քեզ հետ առաջարկել։ Հա, տենում եմ անկեղծ սրտով ուր ա բերեմ ես։ Մոս, քեզ ինչ եղավ, ուշքի արի ապեր, չես ճոգում, ինչ ես անում։ Էսոյի խփելու ժամանակ ես Էլիզան առանց տեղ ենք եղել, ու դու էլ Լյովի հետ ես եղել։ Ո՞վ ա։ Դու ես, Եվա։ Դու ես մարդասպանը։ Խոսա, դու ես։ Ես դու լրիվ գժվար ես, ինչեր ես քեզ թույլ ձենդ։ Նարա, Քրիստ, Էլիզ, խնդրում եմ, ասեք, ես մարդասպան չեմ, ես ոչ մեկին չեմ սպանել։ Մոսո, համահանում ես։ Ավելի լավ այն սխփես, քան կասկածես։ Քրիստ, ես քեզ չեմ կասկածում, ես Եվային եմ կասկածում։
Թե քո Զիրան չէ ապել քո ներվերը տեղը չի։ Եթե մարդասպան կա այս փոսում, ուրեմն ես տարածքում չի ինքը։ Ավելի լավ գնան կրյան ուրիշ տեղ մանգանք։ Ստե ուրիշ մարդ ես տենում կամ ուրիշ մարդու ներկայությունը զգում։ Թե փոքր ռոբոտներ եկավ սպանեց գնաց։ Այդ մարդասպանը այսքանիցս մեկն է Քրիստ։ Չեմ ուզում հավատամ այդ ռան։ Ճիշտ գնի որ զենքը դիչացնես։ Դրա մեջ մի պատրոն ա չմնացել։ Բայց հենց այդ իսկական մարդասպանի համար ու ճիշտ կլինի որ Եվային չմեղադրես։ Որովհետև Նեսոյին խփելու ժամանակ սաղս տեղ են գեղել։ Սաղս կյանքն ա վտանգի տակ։ Սաղս էլ վախենում ենք այդ X մարդասպանից։ Արի գնի մի մեղադրի Եվային։ Մարդկային արժեքներդ գործի դիր։ Ես քեզ որպես ընկեր եմ այդ ամեն ինչը ասում։ Նայ։ 14 հոգուց 6 ենք մնացել։ Ունենց մարդիկ ենք մնացել, որ մեկը մյուսի լավն ա ուզում։ Նեսոյի պայեսը դա հասանելի արդեն։ Հաց էլ կա, ջուր էլ կա։ Մի քանի օր կմնանք։ Եթե մեզ չգտնեն, մենք կշարունակենք ելք մանգալ։ Բա մարդասպանը։ Հենա զենքում ենք արդեն։ Մի պատրոնով։ Այդ էլ ա հերիք, որ իրան խփենք։ Բայց ես իրոք մարդ չեմ սպանել։ Ես քեզ հավատում եմ, Եվա։ Հիշում ես, որ դու էլ ինձ հավատացիր, երբ Արսենի նկարի մոտ էինք։ Հիշում եմ։ Ոչ չեմ ուզում ես ամեն ինչը հիշեմ։ Մալավանդ Եվայի պահը։ Ես էլ եմ քեզ հավատում։ Ապրես։ Ովով ես գիտեմ ինչ կարևոր է, որ մեկս մյուսին հավատանք։ Հատկապես այս պայմաններում։ Սողոմոնյան, ներս արի։ Բարև Ալեք։ Ողջույն։ Մտածեցի, բաժնում կլինեք։ Տունն էլ ենք բաժին սարքել, համել որտեղ էլ որ լինենք, մեր տեղը չեն գտնում։ Ներս անցի։ Բարև Ադա։ Բարև։ Ինչ կա։ Սողոմոնյան, ոնց որ թե երեխեքին գտնելու ռեալ հետքի վրա ենք դուրս եկել, դրա համար զանգեցի, որ գաս։ Ո՞ւմ եք սպասում։ Դե ասա։ Մատուցողովս բացի, խողարարին էլ են սպանել։ Հետո։ Խողարարը սպանվելուց առաջ զանգելա ինչ-որ մեկին, ու այդ ինչ-որ մեկը պարզվում ա, որ անհայտ կորած ա, բայց չգիտես ինչի, իրան զանգում են։ Ու գիտես հետաքրքիրը ինչն ա, որ այդ անհետ կորածի հեռախոսազանգերի պատմության հետ ծանոթանալուց հետո պարզվեց, որ այդ անհետ կորածին անընդհատ զանգել են ինչ-որ քաղաքային համարից։ Ճշտել եք այդ հասցեն, գտել եք այդ տղուն։ Չէ, չեն գտել, Սողոմոնյան, ուղղակի պարզվել ա, որ այդ տղու տան հեռախոսահամարը չի դա։ Դա ինչ-որ պանսիոնատի համար ա, որը գտնվում ա ծաղկունյաց լեռներում։ Լոռու մարզպետարանի հետ կապեցինք, ասեցին, որ ճշտել են, տենց պանսիոնատ կա, բայց սովետի քանդվելուց հետո էլ չի գործում։ Չնայած խոստացան, որ ավելի մանրամասն տեղեկություններ կիմանան ու կասեն։ Դադիձորն է այդ պանսիոնատը։ Չէ, ուրիշ անուն ունի, Դադիձոր չի։ Ավելի կոնկրետ ասենք։ Սողոմոնյան, երկու սպանված ունենք, իրանց հետքերը տանում են այդ պանսիոնատ։ Տեղի թաղայինը գնացել ա ստուգել ա, ու իր ասելով, այդ պանսիոնատում ոչ մի հետ չկա, ոչ մի բան չի ապացուցում, որ ընդեղ ինչ-որ մարդ ա եկել։ Չնայած ես ամեն ինչ ինձ կասկածելի ա թվում, չեմ կարծում, որ սա զուգատիպություն լինի։ Բացեցյուն ա եկել, եթե հետք էլ լինի, փակվել արդեն։ Ուզում եք ասեք, որ երեխեք այդ պանսիոնատ են գնացել։ Գնդապետին արդեն հայտնել է մեզ ինֆորմացիան։ Տղերքն էլ են աշխատում այդ ուղությամբ։ Պարզել ա պետք, դրա տերը ինչ կապ կարող ա ունենա մեր երեխեքի հետ։ Կարող ա հենց ինքն ա էս ամեն ինչը սարքել։ Սպանելու էր, սատկացնելու էր։ Պանսիոնատի տեղն ասա գնում եմ։ Ինչ եղավ, Սողոմոնյան։ Սպաս։ Քեզ վատ ես զգում։ Ոնց հասկանում եմ, Քրիստի ասածը քո վրա այդքան էլ չի ազդել, հա՞։ Դու լսարան կասկածում ես ստեղ։ Քեզ ինչ։
Խոսալու բան կա հետդ։ Հիմա ինչ ենք անում։ Առանձին եմ ուզում խոսանք։ Լովոր։ 00 Շուտ կգամ։ Քրիստենք, բայց գնացել են, հերթ կլինի։ Դե մինչև հասնենք, էլ հերթ չի լինի։ Լավ, բայց ճուշանակ էլի։ Վախում եմ։ Ցավում եմ, լավ։ Մի քիչ անզգուշ շարժում, որ անում եմ, զգացնել է տալիս, բայց դեղը ահագին օգնեց։ Իմ համար մի անհանգստացի։ Ես արդեն լավ եմ։ Ոնց այդ տակ անքնեսուն Սերոփին դեղ չտվեց։ Նույնց եմ նախանձում Էվելինային։ Մեծ սիրով ես կսպանեի այդ Նեսոյին։ Ես գիտեմ, Սարոյին ինքն է սպանել։ Նույնց կուզեի գնայի թքեի դրա դիակի վրա։ Հետո էլ ասում են մարդ սպանելը մեղքա։ Էվելինան ոչ մի մեղք չի գործել, որ սպանել է դրան։ Լավ, նարարի մորանանք, ինքը արդեն սատկել է։ Եվա, չեմ կարա, իմ սիրտը չի հանգստանում։ Գիտեմ, իմ սիրտն էլ։ Սարոյի մահը իմ վրա շատ է ազդել։ Ես չեմ կարողանում համակերպել իր մահվան հետ։ Նա ռիսկ կյանքը ինքան դատարկ է թվում, որ մեկ-մեկ մտածում եմ ինքս ինձ սպանելու մասին։ Ինչ հետաքրքիր է, ես էլ մտածում եմ, ես փոսում միակ մարդն եմ, ով դրա մասին է մտածում։ Չէ, դու մենակ չես։ Նար, ինչի համար ես ամեն ինչը։ Ինչի ենք մենք ատամներով ու եղումներով կարճել ես կյանքից ու պոկ չենք ուզում գանք։ Ինչի համար ես դաժանությունը։ Ինչի ենք մենք դիմանում ես սովին, ծառավին ու ես խոնավ պատերին։ Չգիտեմ, Եվա։ Ես էլ չգիտեմ, Նարա։ Ես չգիտեմ, ինչի ենք մենք ապրում են հույսով, որ մի օր բացելու են ես դուրը ու մենք ստեղից դուրս ենք գալու ու ամեն ինչ առաջվա նման լավ է լինելու։ Ինչի ենք ամեն օր երազում արևի ու լույսի մասին ես խավարի մեջ ու մեր հարազատների մասին մտածում ու այն հարազատների մասին ու պատճառով մենք ստեղ ենք, հասկանում ես, օրենքով մենք պիտի իրանց ատեինք։ Եվա, իսկ հնարավոր է մամա տես ամեն ինչի հետ կապ չունի։ Չգիտեմ, Նար, բայց ես մի բան գիտեմ, եթե ինքը կապ ունենա, ես իրան կյանքում չեմ ների։ Խնդրում եմ, մի ասա տենց, ես Սերոփին ներեցի չէ։ Ես քո նման մեծ սիրտ չունեմ, որ այսքան բան տեսնելուց հետո կարողանամ իրան ներեմ։ Երբ է վերջանալու այս տանջանքները, Նարա։ Չի վերջանալու։ Ճիշտ ես։ Գրած էր այնտեղ դի վրա, որ փետրվարի 6-ին բոլորս մեռնելու ենք։ Հա, Նարա, մեռնելու ենք։ Ես չգիտեմ, թե մարդասպանը իմ օրը երբ ընտրել, բայց ես չեմ սպասի այդ օրվան։ Ես ինքս ինձ կսպանեմ, Նար։ Եվ այս ինչեր ես խոսում։ Հա, Նարա, ես ավելի լավ եմ մեռնում, քան ինձ կասկածեն։ Եվ, մոռացի են ինչ, որ ես քեզ ասում էի։ Մենք հաստատ տեղից դուրս ենք գալու։ Միշտ երազի արևի ու լույսի մասին։ Հույսդ երբեք չկորցնես։ Խնդրում եմ, գլխիցը թանի այդ հիմար մտքերը։ Հավատա, մենք տեղից հաստատ դուրս ենք գալու։ Նար, ես չեմ ուզում վախով ապրեմ։ Ես չեմ կարողանում աշտովել այն մտքի հետ, որ Սարոն չկա։ Ես չեմ ուզում ստեղ էլ մնամ։ Ուզում եմ մեռնեմ, Նարա։ Եվա, խնդրում եմ քեզ, այլ նման բաներ երբեք չասես։ Այդ ամենը մոռացի և անցի առաջ։ Հա, ուրեմն ես ամեն ինչը կթողնեմ ճակատագրի վրա։ Բայց ես ռոպեից սկսած, Նարա, 100 ժամ հետո, եթե ես դուրը չբացեն, ես ինձ կսպանեմ։ Իհարկե, եթե մարդասպանը դա ինձ շուտ չանի։ Են գլխից ես էլ դու էլ գիտեին, որ Նեսոյին Եվան ա խփե, չի հասկացե, չի գիտակցի ինչ արե։ Ես էլ դու էլ պայմանավորվեցին, որ դրա մասին էլ չենք խոսալու, որ Եվան էլի այդ վիճակի մեջ չընգնի։ Ատենց չի մոսո։ Չի գիտակցե, հա։ Հա, դե լսի ես քեզ ինչ եմ ասում, ուրեմն։ Պատուղը թելը աբարոտ արա։ Գիտես մարդուն գլխից խփել այդքան հեշտ ա, էն է աղջկա համար։ Դու չես հասկանում, որ գժված ա եղել։ Ու հետո միանգամից դժվավ։ Հա, ու դու ունդ էիր, ու այդ ժամանակ քո համար չգիտեսքի նորմալ էր, իմի սկսել ես կասկացել, հա։ Հա, լիով, Եվան են մարդը չի, ում դու պատկերացնում ես։ Մյատ աչկերդ նորմալ բաց ու հասկացի ինչ ա կատարվում,
Եվան կարանի մեր մեջի կռիս է, լյով, հասկացի այդքանը։ Սիրում ես իրան ու աշկերը դրիվ փակվել է։ Էդ ինչից էր, որ մենք մտանք փոս, ինքը միանգամից ռեբուս լուծեց ու ասեց, որ մինչև փետրվարի 6-ը սաղս մեռնելու ենք, հը՞։ Մոսո, Եվան չի կարա այդ մարդը լինի։ Չես հասկանում, արա, որ իր ախպերն ասեմ մեռել։ Արա, իմն է ասված է մեռել, ու ես թքած ունեմ քո Եվայի վրա է, իր ախպոր վրա է։ Նար լսեցիր, ոնց որ լովն ու մոսոն կրվում են։ Եվա, սպասի, մի գնա։ Սավում է, կպում է իրա։ Մոսո, դստաց է, լով, հերիք ա կրվեք։ Արա, շնորհակալ եղի, որ ստե գանգը չծխեց է։ Ինչ էի խփում, Մոսո։ Դու ձերդ վաբշե կդրի քո հավեսը ընդհանրապես ունեմ։ Ով ինչ անում է իր պատասխանը ստանում է։ Վաղ թե ուշ իմանալու եմ ով է մեր մեջի մարդասպանը։ Արա, այդ մենակ քո հիվանդ խելքի արդյունքն է։ Վրայից տալի, որ քեզ չկասկածենք, թե զենքը ձեռդ ընկավ դառնալ շակալ։ Մի հատ բերանդ բացես կխփեմ քեզ արդեն։ Ես քեզ ասում եմ, քիչ ա մնացել որ իմանամ ով այդ կռիսը։ Ու ով է։ Նար, ես միշտ Նեսոյն ու Էմմային եմ կասկածել, բայց ոնց տենում ես, իրանք են մեռան արդեն։ Ու որ մի քիչ խելքներ տաբարոտ արեք, կհասկանաք ով իրեն գժի տեղ դրած մանգալի։ Վաղ թե ուշ ամեն ինչ ջրի երես կլինելով։ Այ կտենես։ Առաջ է դու լուրջ ցնդել ես։ Ես չգիտեմ թե քո մեռնելու վաղտի երբ ա գալու, բայց որ գա այդ ժամանակ կհասկանաս, որ ես սաղ ճիշտ է ասում, որ մեր մեջի մարդասպան են կողքիդ նստած բարի երեշտակի դեպքով աղջիկն է։ Հա նորմալ ես, Մոսո, ի՞նչ ես խոսում։ Գոհեղի, որ դիակըց տե չեմ փռում, Եվա։ Մոս, ուղղակի ես այդ մարդը չեմ, չեմ ուզում մեղքվեք անեմ վրես, բայց ոչինչ, քիչ է մնացել, ես ավելովա սաղիցը թերուլն եմ, թե չկարողա չդիմանամ ու սպանեմ ինչ-որ մեկին։ Լավ, ես չեմ հասկանում, ի՞նչ եմ արել տղում, որ ինձ ա կասկածում։ Ոչ մանալ չես, արե, ես հեշտ ու սա տանի, սրտիդ մատնի ընդունի։ Հեշտ ու սաս։ Ախ, կաված։ Լավ, խոսալով չէիք կարողանում իրար հասկանայիք, անպայման պիտի կռիվ անեիք։ Պրոստը պետ չի Եվայի մասին տենց խոսալ, ով էլ տենց խոսա, հետը սենց հարց կունենամ, հատ օգնի, օգնի և գնա։ Սկոշ, սկոշ լ Լիով նախըպը, Եվայի պահով, հարցեր։ Հա, բայց խեն ցավտանում։ Քրիստ, ես տեղ ոչ մեկին չեմ վստահում, ու մանավանդ այդ Եվային, ու ինձ ընդհանրապես հետաքրքիր չի, դի Լիովի սրտովա թե չէ։ Հա, հետա, դրա համար էլ իրար միս եք կերել էլի։ Արա, աղբոր պես, հավեսը չունեմ, ես ուզում մենակ մնամ։ Հա, դու ճիշտ ես, ավելի լավ է հիմա մենակ մնաս։ Ես գնում եմ Նեսոյի տեղը, այդ լեշերը կհավաքեմ, կմաքրեմ ու կնստեմ ընդդեմ։ Բարզա, երնա զենքն էլ մոտը տա, կարող ամեն զել ուտելիք չտաս։ Այս ինչեր ես խոսում, իզ Նեսոյի հետ ես համեմատում, հա՞։ Դու չես ժոգում, որ ես քո ու Էլիզի անվտանգության համար եմ ես օրը ասել։ Ես գժվում եմ արդեն, ապեն, ներվերս էլ չի երիկում, ոչ մեկի հետ։ Քրիստ, չես վախում, որ մի օր կարող այդ մարդը սպանի քեզ ու Էլիզին է սպանի։ Հա, վախում եմ, ու հույս ունեմ, որ այդ մարդասպանը մեզնից մեկը չի, ու ի տարբերություն քեզ, ես բոլորին վստահում ու հավատում եմ։ Իսկ ես չեմ վստահում ոչ մեկի։ Հա, բեր ճիշտ կլինի, որ դու մենակ մնաս, միատ հասկանաս ես ամեն ինչը, ծանր ու թեթև անես, ու երբ որ զգաս, որ ուզում ես զգաս մեր մոտ, հանգիստ արի, մեկավոր վիճակում է լինես, դու իմ ընկերն ես մնում։ Թվում էր, թե բոլորս կգժվենք բացի Իրանից։ Երկաթից ներվերն էլ մի օր սղացվում, ոսոն կյանքում հավասարակշռությունից դուրս չի եկել։ Լավ տղա։ Գիտա։ Նո, մի քիչ որ մնաք, մնա խելքի կգա։ Հասա մենք քար ենք, որ մինչև հիմա շնչում ենք։ Լավ, դե արի գնանք Լիովենց մոտ,
Մոսայի ձեռը ծանր է, այդ հանգտելանք ինչ արելով ետ։ Մամիկոնյան, այդ պանսիոնատի տիրոջ տվյալները տեղ ահասել, ապրես, մի աստղ իմ կողմից։ Լավ։ Վաղինակ Արսենի Բաղդասարյան, ինքն է պանսիոնատի տերը։ Ոչինչ չասողանում։ Հեսա ալիկ, էլի ինֆորմացիա են ուղարկե, տեսնենք ինչ կա։ Վաղինակ Արսենի Բաղդասարյան ծնվել է Երևանում 1961 թվականին։ Ոնց ես։ Շնչում եմ։ Պարզել ենք այդ պանսիոնատի տիրոջ անունը, Վաղինակ Բաղդասարյան, քեզ ինչ-որ բան ասում է այդ անունը։ Ռնես Վաղինակը նստած է եղել Մագադանի բերդում, 3 տարի առաջ վերադարձել է Երևան ու գնել է այդ պանսիոնատը, ունեցել է տղա, որը 8 տարի առաջ բերդում ինքնասպան է եղել։ Արսեն Վաղինակի Բաղդասարյան 2009 թվականի փետրվարի 6-ին ինքնասպան է եղել Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում։ 2009 թվականի։ Հա։ Փետրվարի Արսեն Նուբարաշենի բերդում։ Ես գիտեմ, ով այս ամեն ինչը արել, ու իմ որ մեղքի համար։ Ինչ սարքիր արա, ափսոսել էր, որ այդքան հետներս գալի, մանը իր գալի։ Չէ, այս պատրոնը քո համար չի։ Սից հա ես մեկը ծեպած է։ Բարև ձեզ, բալո։